վերջին մի տարին աշխատել եմ փախստականների եւ միգրանտների հետ։ Տարբեր ծրագրեր ենք ունեցել, տարբեր միջոցառումներ ենք արել, որոնցից մեկը նաեւ Diversity for Change ծրագիրն էր, որի ղեկավարն էի։ Ծրագիրը շատ լավն էր ու ունենք տարբեր երկրներից ժամանած մասնակիցներ, եւ ծրագրի հիմնական նպատակն էր իրենց ինտեգրումը Հայաստանում։ Բավականին հաջող ծրագիր էր։ 12 տարի եղա, որ ապրում եմ Հայաստանում։ Քանի որ Իրաքում պատերազմ էր արդեն սկսվում, ծնողներս մտածին, որ գան եւ ապրեն իրենց հայրենիքում, Հայաստանում։ Այստեղ ինձ դուր է գալիս Հայաստանը եւ ինձ այստեղ ազատ ու հանգիստ եմ զգում։ Եվ ինչպես գիտեք, եղավ հովանոցներով երթը, իմաստը այն էր, որ ամեն փախստական կարող է իր տեղը գտնել եւ իր տանիքն ունենալ ամեն տեղ եւ պաշտպանվել թե արևից, թե անձրևից, եւ այդ օրը անձրև էր։ Մարդիկ շատ էին մեզ նայում, հարցնում էին, կեսը միանում էին մեզ, շատ լավ էր։ Վերջերս, ինչպես գիտեիք, երթուղային տաքսիների 100 դրամը դարձել էր 150 դրամ շատ կարճ ժամանակով, 50%-ով թանկացել էր։ Որպես երիտասարդ ես պարտքս համարեցի դուրս գալ փողոց եւ բոյկոտել, այսպես ասած, այդ որոշումը։ Մի ծրագրի փոքրիկ ֆլեշ մոբի հեղինակ դարձա, որը կոչվում էր 100-ը վճարել արի գրկեմ։ Բավականին լավ ընդունվեց թե երիտասարդների, թե առհասարակ քաղաքացիների կողմից, որովհետեւ նախ մի քիչ անսովոր էր երևի հայերի համար, այդպիսի համարցակ, շատ անսովոր էր այդպիսի համարցակ բանով, գաղափարով դուրս գալ փողոց, բայց ինչպես նկատեց, ինչպես տեսանք, ազդեցիկ էր, որովհետեւ վերջիվերջո այդ 150 դրամը դարձավ հետ առավ 100 դրամ։ Իրականում ես շատ եմ սիրում ակտիվություն, այսինքն իմ կարծիքով երիտասարդը պետք է շատ ակտիվ լինի։ Այն մարդիկ, որոնք մեկնում են Հայաստանից դուրս միայն նպատակով երբեք էլ չվերադառնալ, այդ շատ-շատ ցավալի է։ Կարծիքով այդ թույլ մարդիկ են, որովհետև ամենահեշտն է թողնալու փախնել խնդիրներից, այդ ամենահեշտ տարբերակն է, իսկ փորձել պայքարել, ինչ-որ լուծում գտնել, այդ ամենաբարդն է։ Շատերը Հայաստանից մեկնում են եւ գիտեմ, որ այսինքն ավելի լավ կյանք են փնտրում իրենց համար, իրենց ընտանիքների համար, բայց միշտ ուզում եմ շեշտել, այսինքն երեխաներին, որ կարելի է այստեղ շատ լավ աշխատանք գտնել եւ շատ եւ կարելի է լավ աշխատանք գտնել եւ շատ լավ բաներ անելու երկրի համար, այսինքն հնարավորություններ կան։ Միշտ ասում ենք, այս երկիրը երկիր չի, բայց իրոք եթե փորձես, կարող եք գտնել, այսինքն լավ արիտներ ձեզ համար։ Արեսներ եմ սիրում, անում եմ, սիրում եմ կավագործություն, սիրում եմ դիզայն, սիրում եմ նկարչություն, ամենին սիրում եմ, ամենից հետաքրությամբ եմ անում։ Ես մասնակցել եմ դիժակշելու զմերային խաղերի մասնակցել եւ բերել ենք նաեւ աստաթե ոսկե մեդալ։ Իմ լուսանկարների միջոցով փորձում եմ ցույց տալ այն գեղեցիկ Հայաստանը, այն ապագան, որ երիտասարդները կարող են ունենալ, որտեղ Հայաստանը իրոք շատ գեղեցիկ է։ Դա միայն բնապատկերներ չեն, հա, որ նկարում եմ, շատ եմ սիրում նկարել փողոցային կյանքը, հա, ինչպես են մարդիկ առօրյայում ապրում, ու կարող եմ ասել, որ իրոք շատ լավ երիտասարդություն ունենք, շատ ակտիվ են, եւ այդ ակտիվ նկարների միջոցով փորձում եմ երիտասարդներին քաջալերել, որ ավել ակտիվ լինեն ու մնան Հայաստանում եւ իրենց ապագան այստեղ փնտրեն։ Որպես ինձ քաղաքացին ինձ կարող եմ ներկայացնել որպես բազում պայքարների մասնակից, օրինակ Մաշտոցի պուրակը, այս վերջերս տեղի ունեցած 150 դրամի դեպքերը, դրան եւս մասնակցել եմ, դե մի քիչ մասնակցել եմ թեղուտին եւ որոշ այլ պայքարների։ Սիրում եմ էլի ամեն ինչով, ինչքան էլ
վատ բաներ ունի, երկան էլ լավ բաներ ունի, նենց որ չեմ կարող ինձ գնալ, հետո Հայաստանում կուզեմ մնալ, ինչ թեկուզ շատ փոքր, բայց օգուտ տալ իմ երկրին, ու ճիշտ է, ստեղ ինչ որ կյանքը դժվար է, բայց ճիշտ ասած ես տենց հանգիստ պայմաններ չեմ սիրում, ավելի շատ սիրում եմ, որ ակտիվ բուռն անցնեմ ամեն ինչ, քան թե տենց հանգիստ չմոռանան, երբեք իրանց հայրենիքը փորձեն հետ վերադառնալ, լինել ակտիվ ու այդ ակտիվությունը դրական բաների վրա ուղղել, լինել միասնական, ինչպես որ մեր կարգախոսն է նշված, ուժեղ ենք, երբ միասին ենք, ակտիվ լինեն, պասիվ չնստեն իրանց տեղերում եւ թող պայքարեն, որպեսզի իրանց բանը լինի, որտեւ հասարակությունն է այս երկրի որպես կառավարող, էլի ճիշտ է, օրինակ գնալ արտասահմանում սովորել, բայց մշտական եթե բոլորը գնան ու մնան, քիչ-քիչ Հայաստանում մարդիկ կպակասեն, տենց լավ չի լինի, եթե անգամ գնաք արտ երկիր, այսինքն սովորելու, աշխատելու, միշտ այսինքն մտածեք, որ հնարավորություններ կան այստեղ եւ կարող եք բարելավել ձեր երկիրը։ Ինչ վերաբերում է ինձ, ես բնականաբար ես չեմ պատրաստվում մնալ արտարկում, ես պատրաստվում եմ գալ ու այսպես ասած գիտելիքս կիրառեմ հայրենիքում։ Ավելի ակտիվ լինեն, փորձեն այն ինչ որ իրենց անհանգստացնում է, այն ինչ որ իրենց դուր չի գալիս, փորձեն պայքարել դրա համար ու հասնել նրան, ու հասնել այն Հայաստանին, որ իրենք ուզում են տեսնել եւ որտեղ իրենք ուզում են ապրել։ Ha ha ha.